Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Քանդեցի բնակարանը, որպեսզի իմ ուժերով նորը կառուցելու նպատակով։ Նույն ժամանակահատվածում բարեկամիս կողմից հետապնդման ենթարկվեցի։ 23 տարի առաջ երևի 2000 մարդ Մավան Աշչյան ընձի վատություն արեց։ Հիսուս Քրիստոսին իր տանջանքի ցցի հետ իմ տառապանքը չի կրել։ 16 անգամ այդ արմավիրի ոստիկանները եղբայրների մորս հրահանգով եկել են իմ հետևից։ Գնաց մի հատ այլանդակ, մի հատ աղջիկներ, սախ ոչիլվերները։ Իմ հարազատ մայրը ինձ զրպարտում, որտեվ ես ամուսնացած չեմ եղել։ Ինքը անբարոյական աղջիկ էր, կապնվել էր իմ հարազատի հետ, բարեկամի, ընձի մի միլիոն դոլար տան, ասեմ դի մի բար խոսաս իրանց հետ, չեմ խոսա։ 1030-ով դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։